լրացնդար։ Հիմա ուզում եմ հասկանամ, մենք ինչի ենք շարունակում նույն բաները անընդհատ կրկնել մարդկանց, որոնք այդ բանը կամ չեն հասկանում, կամ չեն ուզում հասկանան։ Մանիպուլացնում են, ինչքան նույն բանը ասենք, պարոն Մինասյանի, պարոն Խաչատրյանի, նորելի պատգամավորներին ելույթ ունենում, անընդհատ նույն բանը ասում ենք, նույն բանը իրանք գալիս են, պտտտացնում, նույն բանը կրկնում են, այս մարդիկ մեղք են, որ մեզ հեռացույցով նայում են, արդեն գժվել են մեր ձեռը, որովհետև մենք մեր նույն բանն ենք ասում, իրանք իրանց նույն բանն են ասում, այս մարդկանց մեջ կա երկու տեսակի մարդ, մեկը դա այն մարդիկ են, որոնք ոչ ուղակի ձևով, բայց գործակալական ցանց են ներկայացնում, ուղակի ձևով չեն, ես որ զանգում ասում են, դու այսօր այս բանը պետք է ասես, այդ ամեն ինչը շատ նուրբ, այդ գործակալական այդ բանը շատ մեծ, գրքերից բոլորս գիտենք, տենց ձևեր ունեն, այդ մի մասը դա է, մի մասը, այսպես ասած, մոլորալներն են, որոնք իրոք հավատում են, որ այս վատ ԿՊԱ-ականները եկել են, հիմա գնացել են, սենց հանձնում են ամեն ինչ կա, այն ինչ որ իրանք ասում են, իրանք այդ մարդկանց այդ բանին հավատում են։ Հիմա այդ մարդկանց հետ աշխատելը մեր համար ընդունելի է, միգուցե փորձենք, բացատրենք, բայց այն մյուս մասան ունի մի նպատակ։ Հայաստանի Հանրապետությունում, ոչ թե Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետություն որպես անկախ միավոր պետք է գոյություն չունենա։ Իսկ գիտեք, պատահական է, եկեղեցու ներքաշել էս ամեն ինչի մեջ։ Դու ո՞նց եք պատկերացնում, եթե Հայաստանի Հանրապետությունը ուժեղ, կայացած, անկախ պետություն է, ի՞նչ է լինում, օրինակ, այն համայնքների հետ, որոնք եկեղեցին արդ երկրում կարգավորում է, այդ համայնքների վրա ազդեցությունը, այդ օգնությունները, փողը, այդ ամեն ինչը, այդ ազդեցությունը, բայց ի՞նչ է ալնում դրա հետ, ոչ մի բան, ոչ մի բան, վերանում են, իրանք իրանց լիազորությունը, իրանք իրանց հնարավորությունները կորցնում են, դրա համար էլ հիմա զանգը կանչում, ասում է, վերանում ենք որպես կառույց, այս է ամբողջ խնդիրը, և իրական նպատակը այն յուրաքանչյուր դեպքում, երբ որ Հայաստանի Հանրապետությունը ոտի է կանոնում և պետություն որպես այդպիսին պետք է հստակ ձևակերպվի, վերցնել և տալ հանձնել օրինակ Ռուսաստանի դաշնությանը։ Սա է այս մարդկանց նպատակը, դա է, ինչի ենք դրել բանանում։ Գալիս է Գառնիկ Դանելյան, որի անկեղծությանը ես ի դեպ հավատում եմ, գալիս ասում է, դպրոց տվին, եկեղեցին տվին, 50-ատ տունը տվեցին, էսի տվեցին, էնի տվեցին, որ ձեռը բռնես, գնաս ասես, եղբայր, հելմացուս տուր, այդ ոնց, այսինքն ինչ որ կատարվում է, ուղ եթերով տեղի է ունենում։ Տիկին Վարդանյանը ճիշտ եմ ասում, չէ՞, Տիկին Վարդանյանը նոր ելույթ էր ունում, ասում է, այս հետևը նստած աթորս բարեցնող անձը թիկնապահներով է, լուրջ ես ասում, կա երկրում որևիցե երկրի ազգային ժողովի նախագահ կա, որը որ պետական պաշտպանության ենթակա չի, հա, լուրջ, կամ թե ձեզ թվում է դա իմ ընտրությունն է, ես երևանցի տղա եմ, ես միշտ Երևանի կենտրոնով քայլել եմ ու միշտ էլ քայլելու եմ, բայց դուք իմ գործընկերոջ, իմ ընկերոջ նկատմամբ ականատես եղաք, որ ինք մարդը սպանում էին, այնքան հարցակվեցին վրան, այնքան հարվածեցին, միջև մտածեցին մահացածը նոր այդ մարդուն հանգիստ թողեցին, մտան այս սենյակ, այսինքն ձեր նպատակը որն է, որ պետական բարձրաստիճան պաշտոնյաները չունենան, սկսենք Ռոբերտ Քոչարյանից, իրանից վերցնենք որպես նախկին երկրի ղեկավար այն պաշտպանությունը, որը որ ինքը օրենքով ունի, ինչի՞ է թիկնապահով մանգալիս, եթե իհարկե Երևանով կարողանում է մանգալ, կամ իր որդին ինչի՞ է իր շուրջը այդ թիկնապահներին ման տալիս կամ որպես օգնական գրանցում։ Ես էդ իմ ընտրությունը չի, նենց չի, որ իմ ուշքը գնում է, որ կողքս միշտ երեք հոգի, ես ինչ հեռախոսով խոսում եմ կամ ուրեթում եմ, այդ երեք հոգին հետս գալիս են, էդի ընտրության հարց չի, ասենք ինձ դրա, ես դրա կարիքը չունեմ, բայց ասենք ոչ իմ երեխաները, ոչ իմ կինը, ոչ վարչապետի երեխաները ազատ շրջում են, ազատ ինչ օրինակավոր բերում ստեղ մանիպուլացնում եք, հետևը նստած, ես ընտրված եմ ի տարբերություն ձեր ղեկավարի, որը երբևիցե Հայաստանի Հանրապետությունում չի ընտրվել, հենց որ բան արեք, խոսալուց միշտ իմացեք, որ դրա հակառակ կողմը կա, ի՞նչ է տեղի ունենում, տեղի ունենում հետևյալը, որ կրկին անգամ փորձ արվեց մարդկանց հույզերի վրա խաղալով շարժում գեներացնել, փորձը չհաջողվեց, և հիմա, այսպես ասած, ելքի ստրատեգիա է ընտրվում, թե ոնց պետք է ելքի, դե պետք է չէ իրավիճակից դուրս գան ինչ-որ ձևով, ես շատ ցավում եմ, որ եկեղեցին ներքաշվեց այս ամեն ինչի մեջ, ես կարծում եմ, որ նաև եկել է ժամանակը մենք քննարկենք, հասկանանք, թե այն հարկային պարտավորությունները, որոնք որ բոլորի համար Հայաստանի Հանրապետությունում առկա են, եկեղեցու հանդեպ
ինչու դա չի կիրառվում, եւ ես կարծում եմ մենք այդ հարցը պետք է մոտ ժամանակները քննարկենք, որովհետեւ հերիք եղավ էլի մեր էմոցիաների, մեր պատմության, մեր արդեն իսկ քաղաքական դաշտում գործանելու համար գնալ աշխարհասփյուր հայրենիքի հայաստանից փող հավաքել, հարստանալ, մոմ ծախել, կոկակոլա ծախել, գինի ծախել, գինու բանը, ռեստորաններ ունենալ ու հարկ չվճարել։ Ես ուզում հասկանամ, ինչի պետք է իրանք հարկ չվճարեն, եւ ընդհանուր առմամբ օրենսդրական առումով մենք պետք է միաթելը վերանայենք, հասկանանք, թե ինչով է օրինակ եկեղեցականը, որի թաթիկը համբյուրում են, ավելի օրենքից բարձր հասարակ գործարարից, որը որ հարկ է վճարում, որը որ բանակի համար փամփուշտ է գնում, իմ համար այդ գործարարը, որը որ մեծ հարկատուները ամենակարևոր մարդիկ են, իրանք ֆինանսավորում են Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, հիմա այդ մարդիկ պետք է հարկ վճարեն, իրանք պետք է հարկ չվճարեն, քաղաքի Երևանի կենտրոնում նստավայր ունի կաթողիկոսը, եկեղեցի կա Աննայի անվան, Սուրբ Աննայի անվան, որտեղ միտինգներ են անցկացնում, այ քեզ բան, ես սեփական, ասենք, միտինգի գրասենյակ, ուզեմ հասկանամ, հետո՞ւ ձեզ թույլ տվել մտնեք իմ հայ առաքելական եկեղեցու շինություն և միտինգներ կազմակերպեք, այդտեղ միտինգ կազմակերպելու տեղ չէ, այդտեղ Աստծո հետ հաղորդակցվելու տեղ է, դուք Աստված չեք, ու Աստծուց շատ հեռու եք։ Իսկ ինչ վերաբերում է դաշնակցությանը, ես նախանձում եմ վերաբերում դաշնակցությանը, ես կուզենայի այդ աստիճանի կարողանայի, չեմ ուզում վատ բառ օգտագործեմ, բայց ձև անեմ, որ ես ընդհանրապես որևիցե բանի հետ կապ չունեմ, ինչ արել են, ես ուղղամ տենց խոսեմ, ես զարմանում եմ, մեկ-մեկ տպավորություն է, որ իրանք մոռանում են ով են, ում հետ են գործակցել, ինչի են ստեղ եկել, ու մարդկանց էլ տենց իրանց թվում, մարդիկ տենց մոռացել են, ինչի՞ չեք կարող մարդ հավաքել, գիտեք, ինչի՞ չեն կարողանում մարդ հավաքել, որտեղ առաջարկ չունեն քաղաքական, իրանք գալիս ասում են, որ ես ինչը սխալա, բայց քաղաքացուն առաջարկ չեն ներկայացնում, ասում են, ես սխալա, որովհետև սենց, և մենք առաջարկում ենք սա, չկա առաջարկ, որտեղ իրականությունը միակն է, Հայաստանի Հանրապետության իշխանությունը անում է ամեն ինչ, որ Հայաստան ունենա հստակ սահման, երբ որ մեզ տեղից ասվում է, իսկ ինչ ենք ստանում մենք հակառակը, ժողովուրդ, հարգելի ընկերներ, ստանում ենք սահման, ով է հարձակվելու այդ սահմանի վրա, Հայաստանի Ադրբեջանի մեջ եղած սահմանի, ով է հարձակվելու, X երկիրը, ոչ, հարձակվելու Ադրբեջանը, եթե դու ունենաս վեճ, մենք ստանում ենք համաձայնեցված սահման, այդ լուսանկարը, որը վարչապետը տեղադրել էր, այդ սյունը, առաջին սյունը, դա պատմական լուսանկարա, դա մեր պատմության համար ամենակարևոր լուսանկարներից մեկն է, և ես շատ մեծ ցանկություն ունեմ և ամեն ինչ անելու եմ, որ մենք այդ սահմանը Վրաստանից մինչև Պարսկաստան ամբողջությամբ ունենանք, և մենք կարծում եմ իմ գործընկերները այդ հարցում ինձ նույնպես կսատարեն, շնորհակալություն։